Նոր ինչ էր ասում, ցորենը որտեղից են բերում։ Ռուսաստանից, մեկ էլ եթե բերեն, այն մյուս խմբաքանակն է բերել են Ղազախստանից, ճիշտ է, դրա դիվերսիֆիկացիան ո՞րն է։ Հայաստանն էլ է ԵԱՏՄ անդամ երկիր, Ռուսաստանն էլ է ԵԱՏՄ անդամ երկիր, Ղազախստանն էլ է ԵԱՏՄ անդամ։ Այսինքն, այդ երեք պետությունն էլ գտնվում են նույն մաքսային տարածքում, նույն տնտեսական տարածքում, նույն կազմակերպության անդամ են։ Իրանց ԵԱՏՄ տարածքում ապրանքի շրջանառություն դիվերսիֆիկացիա հետ կապ չունի։ Դիվերսիֆիկացիան կարող լիներ, եթե ներմուծումը լիներ ԵԱՏՄ-ի դուրս մի ուրիշ երկրից, ասենք օրինակ Ուկրաինայից, ասենք օրինակ Կանադայից։ Տես բան եղել է, չկա ու չի լինելու։ Ինչ դիվերսիֆիկացիա։ Ոնց որ ապրանքը էս մի քաղաքից բերես էս մի քաղաք։ ԵԱՏՄ-ն էդ է, նույն տնտեսական միջավայրն է, մաքսային միություն։ Դիվերսիֆիկացիա, դիվերսիֆիկացիա քաղաքականությունից։ Ուզում ես ինչ-որ բանից է կախվի։ Ինչից ես ուզում կախվես դու։